Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանի լինենք առողջ հաղորդաշարն է, որի հյուրն է այսօր Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի վիրահատական բաժանմունքի ղեկավար, վիրաբույժ ուռուցքաբան, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում կրծքային վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Արմեն Քոչարյանը։ Բայց ես պարոն Քոչարյան, շնորհակալություն, որ այժմին մեզ հետ եք։ Ես գիտեմ, որ հաղորդումից անմիջապես հետո կարծես թե դուք շտապելու եք հիվանդի մոտ վիրահատություն է, հա, նախապատրաստվում։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ոչ միայն պատրաստում ենք վիրահատություն, այլ արդեն երկու վիրահատություն բարեհաջող ավարտել ենք։ Արդեն երկու վիրահատություն ավարտել ենք եւ գիշերը փայծախի վնասվածքով հիվանդին կյանք ենք փրկել։ Փարքասու ամեն ինչ նորմալ է, հիվանդը ողջ եւ առողջ։ Բժիշկ, երբ եք քննում դուք։ Երբ հասցնում ենք։ Իսկապես։ Դե աշխատանքը շատ ծանր է։ Այսինքն ժամը գիշերը դուք ասում եք եղավ, դուք տուն եք գնացել, ձեզ զանգահարեցին եւ հրավիրեցին, թե դուք դեռ չի եկել հասցել գնալ։ Տուն գնացել էի, զանգահարեցին, հրավիրեցին եւ շտապ ցուցումով, կյանքի ցուցումով կատարվեց ախտորոշում եւ փայծախի վնասվածքի կապակցությամբ կատարվեց վիրահատություն։ Քանի մարդու կյանք հասցրեցիք այսքան։ Ճիշտ է, մեզ է խոսել մեծ բարերեն, դա ձեր առօրյան։ Իսկ հոգնածությունը չի ազդում ձեր աշխատանքի վրա։ Դերևս ոչ։ Երիտասարդ եք։ Հույս ունեմ։ Դի պահեք ձեր առողջությունը, դուք եք։ Լավ, բարթեր, այդ նոր վիրահատությունը, որ պետք է լինի, նա բարդ է լինել ընդհանրապես, քանի վիրահատություն եք օրական կարողանում դուք անել։ Միջինը 3, սովորաբար դա պլանային է։ Պլանային վիրահատություններ, օրվա ընթացքում 3 վիրահատություն, հիմնականում կրծքագեղձի, բայց կան տարբեր տեսակի վիրահատություններ։ Ես մասնագիտությամբ ուռուցքաբան եմ, ընդհանուր վիրաբույժ եւ կրծքային վիրաբույժ եւ որովայնի խորոչի կրծքավանդակի վահանաձև գեղձի հետ կապված բոլոր տեսակի վիրահատությունները եւ փափուկիսվածքների օրոցները։ Այո, կրծքավանդակի բոլոր օրգանների, թոքերի, միջնորմի հետ կապված հիվանդությունների, տարբեր վիրահատական բուժման հետ կապված բոլոր վիրահատությունները։ Նրանք բոլորը բարդ են, չէ՞ լինում։ Ես կարծում եմ, որ չկա պարզ վիրահատություն, այո, քանզի ամեն վիրահատություն պահանջում է իր անհատական։ Այսինքն մարդուն ցուցված է վիրահատություն, ուրեմն արդեն վիճակը անշուշտ բոլորը պետք պահանջում է շատ լուրջ մանրակրկիտ եւ անհատական մոտեցում։ Ընդունված է, դուք հիմա կհերքեք կամ կհաստատվեք, կհաստատեք, որ վիրահատության համար մարդիկ հենց որ տեսնում են, որ այդպեսի բարդ վիճակում են հայտնվել, ինչպես օնկոհիվանդությունն է, շտապում են փնտրել տեղեր Գերմանիայում, Իսրայելում։ Ինչու է այդպես։ Մենք թերանում ենք, մենք հետ ենք։ Ես կարող եմ ասել, որ այդպես է։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում շատ բան է փոխվել, կապված եւ վիրահատական տեխնիկայի եւ վիրաբույժների պատրաստվածության եւ ընդհանրապես պետության մոտեցման հետ կապված հարցերում, եւ այժմ եթե նախկինում 100-ից ընդունենք 100 հիվանդ դիմողներից կամ հիվանդ 100 հոգուց 50-ը մտածում էր այդ մասին, վստահաբար կարող եմ ասել, որ հիմա այդ մասին մտածում է 10 կամ 15 հիվանդ։ Այսինքն հիվանդների դուք դա զգում եք հիվանդների թվականակի կամ ձեզ դիմացներից, հետո դուք քանիսին եք վիրահատում դուք։ Գիտեք, հարցը հետևյալն է։ Ախտորոշելուց հետո քննարկվում է, այդ հարցը դուրս գնալու, դրսի հետ կոնսուլտացիաներ անելու։ Նախարարչինը մենք ունենք այդ հնարավորությունները կոնսուլտացիաներ անելու, եւ վերջին 10 տարվա ընթացքում ես հստակ հասցրել եմ մոտ 4-5 պետության մեջ եւ Ամերիկայում, Ճապոնիայում, եվրոպական տարբեր պետություններում բավականին երկար ժամանակ աշխատել, վերապատրաստվել, փորձի փոխանակում կատարել, եւ ես գիտեք աշխատում եմ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում որպես վիրաբուժական ծառայության ղեկավար, եւ տարվա մեջ մի քանի անգամ մեր ղեկավարությունը կազմակերպում է դրսից, Գերմանիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից տարբեր մասնագիտական խմբերի, վիրաբույժների, այց Հայաստան ցուցադրական եւ ուսուցողական վիրահատությունների կազմակերպում։ Այսինքն դուք անընդհատ վերապատրաստվում եք։ Անընդհատ վերապատրաստման մեջ ենք մենք, կարելի ասել, այո։ Փուլը չի ավարտվում, այսինքն պրոցեսի մեջ։ Այսինքն դուք անընդհատ ձեզ վրա աշխատում եք եւ ոչ թե ինչ-որ ավանդական քարացած մեթոդներով եք։ Գիտեք, դա կյանքի օրենքն է, կյանքն է պահանջում, եւ դրա շնորհիվ ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք արդեն հասել ենք մի աստիճանի, երբ բուժումը մեր կենտրոնում, մեր կլինիկայում կատարվում է համաշխարհային մակարդակով։
Գիտեք, ես ասացի, որ գնում են Գերմանիա եւ Իսրայել, բայց գիտեմ նաեւ հակառակը, գիտեմ շատ դեպքեր, երբ որ Միացյալ Նահանգներում ստացել են այդ ծանր հիվանդության ախտորոշումը եւ գալիս են Հայաստան, որպեսզի կրկին անցնեն դիագնոստիկա, գտնեն բժիշկ։ Դուք պատահել է, ձեզ պատահել է այդպես մարդիկ։ Դա չլինի ինքնագովեստ։ Մենք մանավանդ ամառվա սեզոն, այս ամառվա ընթացքում ունենք բազմաթիվ հիվանդներ, ովքեր Միացյալ Նահանգներից անձամբ Հայաստան են գալիս, իրենց խնդիրը լուծելու, վիրահատվելու, ընդհուպ մինչև քաղցկեղի կապակցությամբ, եւ այո, մենք բավականին լայնացել է այդ արսենալ, այդ ասպարեզը մեր Եվրոպայից եւ Միացյալ Նահանգներից մեր մոտ եկող հիվանդների հոսքի կապակցությամբ։ Գիտեք ինչ, Միացյալ Նահանգներում կարծես թե ամեն ինչին են ասում քաղցկեղ, եւ լինում է, որ դուք, ասենք, հերքում եք այդ ախտորոշումը եւ ասում եք, չէ, սա չարորակ գոյացություն չէ, սա մի քիչ այլ բան է, որը այսպես կարելի է բուժել, անպայման չէ, միանգամից մտնես ճարագայթի տակ։ Եթե մենք տեսնում ենք, որ կա ախտորոշման թերացում կամ ախտորոշման սխալ, մենք չենք վարանում, չենք վախենում կամ չենք դժվարանում դա հստակեցնել, եւ ամեն բան պատահում է, այո, լինում է այդպես։ Դուք երկու մեծ կլինիկաներում եք եւ վիրահատում եւ աշխատում։ Եկեք հասկանանք, Համերիկյան առողջության կենտրոնն ենք ասացինք եւ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ։ Ինչ նոր մեթոդներ, ինչ է առաջարկում։ Ընդհանրապես Հայ-ամերիկյան առողջության կենտրոնում մենք սկսել ենք արդեն մոտ 7-8 տարի վիրահատական բաժանմունքը գործում է, հիմնադրվել է Տիկին Խաչանուշ Հակոբյանի ղեկավարությամբ մեր կողմից, որպես մասնագիտական ուղեցույց օգտագործվել է մեր փորձը, եւ հիմնական մեխը դա կրծքագեղձի հիվանդության բուժումն է։ Մենք Հայ-ամերիկյան առողջության կենտրոնում ախտորոշում եւ վիրահատում կամ բուժում ենք կրծքագեղձի քաղցկեղ։ Եվ ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կրծքագեղձի քաղցկեղի բուժումը գտնվում է ամենաբարձր գիտական հիմքերի վրա, վստահելի գիտական հիմքերի վրա, եւ արվում է ամեն բան, ինչ ընդունված է անել ամբողջ աշխարհում։ Այսինքն ձեզ հաջողվում է ծանր բան եմ ասում կյանքերը փրկել այնուամենայնիվ, որովհետև դա ունի 2-3 ուղղություն։ Առաջին կարևորագույն ուղղությունը դա հասարակության հետ ճիշտ աշխատելն է, լուսավորչական աշխատանքների իրականացումը, որի արդյունքում հասարակությունը, ժողովուրդը, կինը դիմում է ժամանակին, ժամանակ առ ժամանակ պրոֆիլակտիկ հետազոտությունների, որի արդյունքում մենք կարողանում ենք հնարավորինս վաղ փուլում, հիվանդության վաղ փուլում հայտնաբերել։ Գիտեք, արդեն մենք ունենք բավականին լուրջ հաջողություններ, եւ ինչպես եք դա նախկինում, ո՞նց եք դուք մարդկանց կարողանում համոզել, որ նա պետք է հիվանդ չի, բայց պետք է գաստուգվի։ Գիտեք, ես կարծում եմ, որ հիմա մեր այս գործողությունն է ձեր շնորհիվ, որ հիմա կատարվում է, դա եւս մի միջոց է մարդկանց բացատրելու, ավելի հասկանալու, որ պետք է գալ։ Ճիշտ է, դա ծախս է, դա ժամանակի կորուստ է, ռիսկ է, ստրես է, որտեղ հիվանդը, երբ առողջ մարդուն, երբ որ փորձում ես բացատրել, որ ինքը պետք է հետազոտվի, որպեսզի այո, ամրապնդի իր առողջությունը, կամ աստված մի արած է, եթե կա մի խնդիր, որը փոքրիկ է սկսվող նոր, հայտնաբերվի եւ բուժվի, բնականաբար դա ոչ մեկին հաճելի չէ եւ դյուրին չէ, բայց շատ մարդիկ ընդունում են դա, եւ եթե 10 տարի, 15 տարի առաջ մենք տեսնում էինք 100 հիվանդից կամ 100 քաղցկեղից 70 կամ 50-ը 3-4 ստատիայում ապապուլում, իսկ ապա հիմա մենք տեսնում ենք 60-70 հոգին առաջին ստադիա, երկրորդ ստադիա 20-30 հոգին ավելի ուշացած փուլերում, այնպես որ տարածության ժամանակի առումով այդ աշխատանքները իհարկե տվել են իրենց արդյունքները եւ տալիս են աշխատ։ Ժիրի ջան, անկեղծ ենք խոսում, ճիշտ է, բայց մարդիկ շատերը պետք է վստահեն, կարծիքներ, վախեր կան, որ ահա կգնամ եւ ինձ բժիշկը չի կարող, ես գնամ բժիշկի մոտ, ինքը ինձ հենց ինձ բաց թողնի, անպայման կասի ես հիվանդ եմ։ Գիտեք, շատ հիվանդ, այսօր հասարակության հետ աշխատելու օրենքը պահանջում է մի քանի մոտեցումներ, որոնցից առաջին ամենակարևոր, ամենահզոր զենքը դա անկեղծությունը եւ պրոֆեսիոնալիզմն է։ Եթե որևիցե մեկը կոմպիտենտ չէ կամ չունի բավարար պատրաստվածություն, գիտելիքներ, տեխնիկական հագեցվածություն կլինիկայի առումով, ապա համոզված եմ, որ շատ կարճ ժամանակում այդ դիմակը կպատրվի, եւ հիվանդը դժվար թե մեկ բժշկով
ինքը կարողանա մեկ բժշկի կարծիք լսելով անմիջապես տրվել այդ առաջարկին կամ բուժման տեսակին։ Եվ նանգնում պատտվում պատտվում է, գիտեք, շատ արդարացիորեն, ես դա մեղադրանք չի, դա շատ նորմալ արդարացի երևույթ է, քանզի դեռևս Հայաստանում ապահովագրությունը գտնում է զարգացման կայացման փուլում եւ դեռ հիվանդների որոշ մասը վճարում են իրենք։ Ճիշտ է, կան դեպքեր, երբ ապահովությունը թելադրում է ինչ անել, որտեղ բուժվել, եւ հիվանդը այսպես թե այնպես ենթարկվում է այդ թելադրանքին, բայց երբ վճարում է հիվանդը, ինքը իրավունք ունի ճշտելու իր բժշկի պրոֆեսիոնալիզմը եւ բուժման մոտեցման ժամանակակից լինել կամ չլինել։ Ուստի համոզված եմ, որ ինքը հիվանդը շատ լավ գիտի ու մոտ է բուժվում, եւ կարծում եմ մենք այդ առումով խնդիր չունենք։ Բայց ձեզ համար եւ հիվանդի եւ ձեզ համար երևի շատ ավելի հեշտ կլիներ, եթե այդ ապահովագրության ինստիտուտը նորմալ աշխատեր, ճիշտ է։ Գիտեք, ես շատ ուրախ լուր պետք է ասեմ, որ ներկայումս մեր կառավարության մոտեցումը, ես կարող եմ մեր առողջապահության նախարարի քաղաքականությունը բնութագրել որպես ժողովրդական, քանզի շատ խնդիրներ։ Ընկերներ եք։ Այո։ Ահա։ Ընկերներ կարող են ասել, այո, պատճառը։ Ու կոլեգաներ են եւ այլ։ Գիտեք, չէ, ես մարդ մարդկային, ես գնահատական տալիս եմ որպես հանրապետության, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ գնահատում, դա։ Քանզի տեսակ ուռուցքով հիվանդի բուժման համար ոչ միայն կարեւոր է բարոյահոգեբանական օգնությունը, այլ նաև ինչի՞ չէ ֆինանսական, եւ այսօր մեր կառավարությունը շատ հարցերում կանգնած է ժողովրդի կողքին, ուռուցքային հիվանդությունների բուժումը անվճար է շատ կլինիկաներում, վերջերս բավականին վերջերս ճարագայթային ռուսկի հետ կապված ճարագայթման հետ կապված բուժման արսենալը, հիվանդությունների խմբերը տարիքային առումով բավականին մեծ ընդլայնում եղավ, եւ այս բոլորը ժողովրդի համար է, սրանք եւս նպաստում են, որպեսզի հիվանդը ժամանակին կամ թեկուս ոչ ժամանակին, բայց դիմի բժշկի, գնա բուժման։ Այնպես որ համոզված եմ, կգա ժամանակ, երբ մեր երկրում եւս ամբողջ բուժման պրոցեսը կլինի անվճար, եւ ինչը կնպաստի նաեւ հիվանդությունների ավելի վաղաժամ հայտնաբերման եւ բուժման եւ հասարակության առողջ լինելու։ Մենք գիտենք, որ դա ծանր թեմա է, այդ վճարումների թեման, ընդհանրապես բուժհամակարգը եւ առողջապահությունը եւս համարվում էր կոռումպացված, որովհետեւ բժիշկների վճարման համակարգը նորմալ չէր կարգավորված։ Կարելի ասել, որ դուք այժմ կամ համենայն դեպս ձեր կլինիկաներում ազատվել եք այդ։ Մենք ունենք շատ, ես ունեմ շատ մեծ առավելություն։ Իմ դա կհաստատեն իմ բոլոր պացիենտները, իմ բոլոր այցելուները, ես ընդհանրապես կապ չունեմ գումարի հետ։ Ո՞նց է արվում այդ մեխանիզմը։ Մենք ունենք հատուկ աշխատակիցներ, մենեջերներ, ովքեր զբաղվում են ֆինանսական հարցերով, ես զբաղվում եմ բուժման, բացառապես բուժման հարցով, եւ հիվանդի հետ դրամային ոչ մի խոսակցություն երբևիցե ես չեմ ունենում։ Եվ այո, եւ մենք սովորել ենք դրան, արդեն աշխատում ենք բավականին երկար ժամանակ, եւ կարող եմ ասել, դա ամենաարդարացված եւ ամենաբարեխիղճ մոտեցումն է բժշկի հանդեպ, որտեղ բժշկի համար հեշտ չէ հիվանդի հետ ունենալ ֆինանսական խոսակցություն։ Դա խանգարում է։ Եվ խանգարում է, եւ հեղինակազրկում է, եւ այո, մենք ունենք շատ մեծ առավելություն, մեր կլինիկայի դրվածքը, մեր ադմինիստրատիվ դրվածքը այնպիսին է, որ ես եւ իրավունք չունեմ խոսելու, եւ հաճույքով չեմ խոսում այդ մասին։ Հիվանդը փող չունի, դուք վերահատություն չեք անում, ցույցում եք ստանում, որ այդ հիվանդին չեք մոտենում։ Թույլ տվեք վստահաբար ասեմ, որ ես չեմ էլ իմանում հիվանդը փող ունի թե չունի, ինչքան է մուծում, ինչքան չի մուծում, ես կատարում եմ իմ աշխատանքը, եւ կապ չունի ինձ համար հիվանդը մուծել է թե չի մուծում, ես կատարում իմ աշխատանքը։ Դա մեծ առաջընթաց է Հայաստանում։ Գիտեմ, որ բժշկության մեջ հայտնի է, այսինքն ոչ միայն ես գիտեմ, բազմապրոֆիլ է, բազմա այսպես շերտով է արվում բուժումը, եւ քիմիոթերապիա է լինում, եւ երևի թե ճառագայթով է կանոն, եւ վիրահատություն է արվում, եւ հորմոնալ բուժում է անում։ Դա բոլորը իրար հետ տալիս են արդյունք, թե առանձին ճառագայթումը ինքը էֆեկտիվ է, թե ավելի վնասում է մարդու։ Ուռուցքային հիվանդությունների բուժումը ունի համալիր մոտեցում, կոմպլեքս մոտեցում, եւ ախտորոշումից հետո, երբ հաստատվում է հիվանդության փուլ, գոյություն են չափորոշիչներ, ամերիկյան, եվրոպական, որոնցով որ հիմնականում նաեւ մենք ենք առաջնորդում, եւ դա մեր համար դարձել է առօրյա։ Գոյություն ունի թումոր բորդ հասկացողություն, երբ հիվանդի բուժման եւ ախտորոշման պրոցեսում մասնակցում են բժիշկների այն խումբը, ովքեր
մասնակցում են նաև այդ ախտորոշման դնելու պրոցեսում, այսինքն դա ուռուցքաբան վիրաբույժն է, դա քիմիոթերապևտն է, դա ռադիոլոգ ճառագայթաբանն է, ախտաբան հյուսվածքաբանն է, ով դնում է հյուսվածքաբանական ախտորոշումը եւ հաստատում է հիվանդությունը եւ ճառագայթային բուժման բժիշկն է։ Եվ այս բժիշկների խումբը, որը ունենք մենք երկու կլինիկաներում եւ արդեն բավականին երկար ժամանակ, մոտ 7-8 տարի, առանց այս թումար բորդի մասնակիցների, այս բժիշկների խմբի վերլուծության որևիցե հիվանդ ինքնուրույն առանձին մեկ բժշկի որոշումով երբեք չի ենթարկվում բուժման տակտիկայի եւ հակառակը չունեք ցանկ, որ այդ միայն այդ ցանկով, քարացած ցանկով հրում եք, ուղղորդում եք հիվանդին, ամեն հիվանդ A, B, C, այսրանք, ամեն մի հիվանդ ունի իր անհատական մոտեցումը եւ կախված նրանից, թե հիվանդության բուժման ընթացքում որ մի տեսակն է առաջնային, ըստ այդում կատարում է բուժման այդ տեսակը եւ այո, բոլոր բուժումները, դա վիրահատական, քիմիոթերապիա, ճառագայթային բուժում, հորմոնալ բուժում եւ իմունոթերապիա, բոլորը ունեն իրենց կարեւորագույն տեղը եւ մենք հաջող բարեհաջող ձեւով համագործակցում ենք բոլոր բժշկական խմբերի եւ հիվանդանոցների հետ, մանավանդ ճառագայթային բուժման առումով ռուսկաբանության ազգային ինստիտուտի հետ եւ շատ դեպքերում ճառագայթային բուժումը դա փրկություն է ուղղակի, ոչ թե վնաս։ Այսինքն դուք հարցի լուծում եք, այո, հանգիստ եք, գիտեք, որ բոլոր այդ արսենալ, ամբողջ այդ գործիքակազմը դուք ունեք, բացառապես դուք ունեք եւ ամաքսիմալ ամեն ինչ անում եք, հիմա մնում է մեկ այլ հարց. Կարող է այստեղ բուժումը կախված է մարդկային գործոնից, ու կամքի ուժ, ասենք, թե հա հուսահատությունը այդքան շատ իրան տարած չլինի, լավ բժիշկ, ճիշտ կամ սխալ ախտորոշում, ինչից է կախված, ինչն է կարևորը այդ հիվանդության դեմն առնելու հաղթանալու։ Կարևորագույն գործոն համարվում է ճիշտ ախտորոշում, պրոֆեսիոնալիզմը, թիմը։ Հայ-ամերիկյան կենտրոնում մենք ունենք այնպիսի հզոր թիմ, որտեղ ախտորոշում է կրծքագեղձի հիվանդությունը եւ այդ ախտորոշումը փորձարկվում է աշխարհի շատ տեղերում եւ մենք Շատ հպարտ ենք, այո, ոչ միայն դա եւ սարքավորումներ են եւ բժիշկների խումբ, վերապատրաստված բժիշկների խումբ, ովքեր որ մասնակցում են ախտորոշման պրոցեսին եւ ինչպես դուք ընթացքում մեր խոսակցության ընթացքում նշեցիք, հիվանդների մի մասը եւ ունեն երկրորդ բժշկի կարծիք եւ արտասահմանի հետ կոնսուլտացիաներ եւ այդ առումով մենք շատ հանգիստ ենք եւ մեր հեղինակությունը օրեցօր բարձրանում է, քանզի մենք ամեն օր կատարում ենք բարդ եւ ճիշտ ախտորոշումներ։ Այսինքն, եթե մարդը ստանում է այդ ախտորոշումը, դա դեռ դատավճիռ չէ, դա ինքը չի դատապարտված, կա դրա դեմ մանավանդ կրծքագեղձի քաղցկեղի առումով հիվանդությունը շատ լավ ենթարկվում է բուժման եւ պետք է ունենալ վճռականություն եւ բժիշկների հզոր խումբ։ Ես միշտ նշում եմ, որ կրծքագեղձի քաղցկեղով հիվանդին բուժման մեջ կարեւոր է բժիշկների խումբը, դեղորայքը եւ ընտանիքը հիվանդի, ովքեր միշտ կանգնում են հիվանդի մեջքին։ Եվ մի հատ փոքրիկ էլի գործոն, հիվանդը պետք է վստահի, այսինքն հոգեբանական գործոն, հիվանդը պետք է վստահի բժշկին։ Ես դեպ ինչու ասեցի, դա ես իհարկե դե նախապատրաստվելուց ձեզ հետ հաղորդման մի քիչ փորփրեցի, ման եկա եւ տեսա, թե ձեր հիվանդները ինչպես են, այսինքն նրանք արդեն հիվանդ չեն, ապակինված մարդիկ են, ինչպես են ձեզ շնորհակալական խոսքեր ասում, այսինքն այդ մարդիկ պետք է հավատան, վստահեն ձեզ, որպեսզի բուժվեն, եթե չվստահեն ձեզ, կարող է ամբողջ ձեր աշխատանքը ջուրը լցնել։ Քաղցկեղով հիվանդի բուժման ընթացքում ամենակարևորագույն գործոնը դա անշահ խնդիր նվիրվում է, որը ցանկալիք, որ պետք է ունենա բժիշկը հիվանդից, դա միայն հիվանդի առողջացումն է, մնացած հարցերը կարծում եմ կլինեն զուգահեռաբար կամ չեն լինի, դա իական չի, բայց քաղցկեղով հիվանդի բուժման հարցում այլ ակնկալիքները ազնիվ չեն եւ միայն պետք է անկեղծորեն կատարել հիվանդի բուժում եւ ակնկալել հիվանդի առողջացում։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, այժմ գովազդային դաթարի հայտարարում եթերում, մնացեք մեզ հետ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, դա նշանակում է, որ դուք կարող եք ձեր հարցերը ուղղել մեր հյուրին, նա կտա խորհրդատվություն, ես հասկանում եմ, որ դուք լսում եք, հետաքրքիր է, շնորհակալություն, դեռ դուք ձեր խորհուրդները պետք է տակ, մնացեք մեզ հետ, գովազդե եթերում։ Լի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք վիրաբուժ ուռուցքաբան պարոն Արմեն Քոչարյանի հետ։ Մարդիկ կարծում են, որ քաղցկեղի բուժման ձևերը կան, սակայն փակցվում են մարդկանցից, որպեսի, որովհետև բժիշկներին եւ դեղագործների բիզնեսին դա խփում է
այսպես ասած, ինչ կասեք այս մասին։ Ես կարող եմ ասել, որ քաղցկեղը կա հաստատ, կա այդ հիվանդությունը, որը պահանջում է բուժում, եւ դեղորայքային առումով այսօր աշխարհում քիչ հաջողությունների չենք հասել, եւ ինչ վերաբերում է տարբեր քաղցկեղների համար, իհարկե բուժման էֆեկտիվությունը տարբեր է, օրգանների թե տարբեր տեսակների, տարբեր օրգան համակարգերի, տարբեր քաղցկեղների դեպքում բուժման արդյունավետությունը եւ դեղորայքի կիրառումը տարբեր են եւ ոչ քիչ արդյունավետ։ Այստեղ շատ կարևոր է ժամանակին իհարկե հայտնաբերման գործոնը, բայց այլ գնահատականների իհարկե չեմ կարող տալ։ Ես գիտեմ, որ կա հիվանդություն ամբողջ աշխարհում, կան դեղորայքներ, գիտությունը անընդհատ հայտնաբերում է նոր դեղորայքի տեսակներ, որ առավել մեծ հնարավորություն է ստեղծում բժշկի համար եւ հիվանդի առողջացման հավանականությունն է մեծացնում։ Այլ գնահատականներ անկեղծ ասած ես պատրաստ չեմ տալ։ Չեք տեսել, չեք հանդիպել մի մեթոդի, որը 100% ով ինքը հանում է, բայց չի կիրառվում, որպեսզի բժշկներից կախվածության մեջ թողնի։ Քաղցկեղի բուժման մեջ 100%-անոց մեթոդ գոյություն չունի, կան 100%-անոց առողջացում գոյություն ունի։ Այո, կա առողջացում։ Այո, իհարկե, գոյություն է առողջացում, եթե դա արվում է վաղ փուլում, օրինակ կրծքագեղձի քաղցկեղի բուժման դեպքում առաջին փուլի հիվանդը 100%-անոց առողջանում է։ Եվ շատ կարևորը կրկնում եմ այստեղ ոչ թե մտածել, որ կա դեղորայքի կամ այլ բուժման տարբերակավոր թաքցում, այլ շատ կարևոր է ժամանակին դիմել բժշկի, վաղ հայտնաբերել, վաղ առողջանալ լիարժեք եւ չմասնակցել այդ խոսակցության այդ մի թևին։ Իսկ ունեք տենց փաթեթներ, որով մարդկանց համար ավելի մատչելի է գալ ախտորոշվելը։ Օրինակ մեր կենտրոնում ժամանակ առ ժամանակ տարվա մեջ մի քանի անգամ կատարվում են զեղչեր, որի ընթացքում չէի ասի թե շատ, բայց հիվանդների հոսքը ավելի է մեծանում, կան արտոնություններ, հերոսի մոր, զոհված ազատամարտիկի, զինվորի, այո, դա իհարկե ադմինիստրատիվ ղեկավարության հարցեր են, բայց ես լսում եմ եւ շփվում եմ, միշտ ես գիտեմ, որ չկա հիվանդ, որ դժգոհ կամ չհետազոտված հետ գնա, մնացածը ինչպես է կազմակերպվում, կարծում եմ կասեն կոմիտեի հետ։ Բարի, իսկ բուժման ոչ ավանդական մեթոդների մասին, սխտոր, թուրմեր, ինչ որ բաներ են անում, գիտեք, ես պետք է ցավով ասեմ, որ դեռևս մեր երկրում, Հայաստանում կան հեքիմներ, չասեմ բժիշկներ, ովքեր կարող ում հաջողվում է խափել հիվանդ մարդուն եւ ազնիվ ճանապարով կորզել դրամ եւ ժամանակ ամենաթանկ ժամանակը կորցնել, հուսախապ անելով հիվանդին, եւ երբեմն երկրորդ կամ երրորդ փուլը բարեհաջող հասցնել չորրորդ փուլի, որտեղ արդեն անելիքները խիստ սահմանափակ են, եւ դա ես համարում եմ հանցագործություն, եւ կարծում եմ, որ կգա մի օր, որ դրանք օրեստրում են, օրինական օրենքի առաջ պատասխան կտան իհարկե, եւ իրենց գործունեությունը կարգելվի։ Այսինքն մարդով դեռ շանսեր ուներ ժամանակին ուժվելու եւ իմացելեր իր հիվանդության։ Ցավալի երևույթը։ Նույնիսկ կան մարդիկ, որ սապելով բժշկությունից ավանդական ինքը իրեն վնասում է։ Դա ստանդարտ վիճակ է։ Ստանդարտ, գիտեք, հիմա ավելի քիչ ենք հանդիպում, բայց եթե հիվանդը մի փոքր անկայուն է, լաբիլ ունի մոտեցում այդ հարցին, չի ցանկանում մասնագիտական բուժում ստանալ, եւ այդ ժողովրդական, այսպես ասած, դա ժողովրդական չէ, դա ես կրկնում եմ, ես դա համարում եմ հանցագործություն, երբ գիտակցված այդ հեքիմը իմանալով բազմաթիվ անգամ այդպիսի ճանապարհ անցնելով եւ տեսնելով վերջը, նորից դիմում է այդ քայլին եւ նոր հիվանդ է գցում իր ցանցի մեջ, եւ կարելի ասել հասցնում մահվան դուռը հիվանդին։ Դա ցավալի երևույթ է։ Մինչև հիմա ես որքան գիտեմ, շատ բժիշկներ կարծում են, որ չի կարելի ուռուցքից կամ գոյացությունից վերցնել պունկցիա, կարծում են, որ այդտեղ կգրգռվի, բայց այդ պունկցիան կարող է շուտ ինֆորմացիա հաղորդել եւ ախտորոշել։ Դուք ինչ կասեք այդ պունկցիայի մասին։ Ամբողջ աշխարհում հիվանդության բուժման կարևորագույն մեխը համարվում է հյուսվածքաբանական հաստատումը, եւ առանց բիոպսիայի կատարել բուժում, դա չկա նման բան, չկա նման մոտեցում երբեք, եւ համարվում է անգրագետ քայլ։ Բացառապես ես հայտարարում եմ, դա առանց բիոպսիայի ուռուցքի բուժումը դա անգրագիտությունն է։ Իսկ բիոպսիան բարդացնում է վիճակը, կա՞ հակառակ ինչ-որ ասացում։ Բացառապես բիոպսիան դա մի շատ
նվազ ինվազիվ մեթոդ է, որը ունի 1-2 մմ-ից ասեղ եւ այդ ասեղի միջոցով մենք ուռուցքից տեղային ցավազրկման միջոցով տարբեր մեթոդներ կան, կամ փոքրիկ կտրվածքով հազվադեպ դեպքերում։ Հիմնականում հատուկ ասեղի միջոցով վերցրում է սոնոգրաֆիկ հսկողության տակ նյութ, որը ուղարկվում է հյուսվածքաբանական քննության, մենք 100%-ով ախտորոշում ենք ուռուցքի տեսակը եւ 100%-ով մշակում ենք բուժման ձև։ Այդ մեթոդները համարվում են գուշակություն, որը չի համարվում բուժում։ Այսինքն ամենաճշգրիտ ինֆորմացիան այդտեղից է դուրս գալու։ Միանշանակ, այո, միանշանակ։ Դա վերջնական է եւ բիոպսիան որևիցե ձևով չի կարող վնաս պատճառել հիվանդին։ Մեզ մեծ թվով մարդիկ են նայում, կարող եմ խնդրել ձեզ եւս մեկ անգամ, ես գիտեմ, որ դուք շատ եք դա ասում, ասել, բայց եւս մեկ անգամ մեր բոլոր դիտողների եւ լսողների համար ասել. Ա, կանխարգելումը, ինչպես կանխարգելել քաղցկեղը։ Քաղցկեղի համար մեկ կանխարգելումը տարվա ընթացքում 1 կամ 2 անգամ, եթե մենք խոսում ենք կրծքագեղձի քաղցկեղի մասին, հետազոտվելն է։ Ընդհանրապես մինչև 35 տարեկան, եթե կան հատուկ խմբեր, ցուցումներ, ռիսկեր, ժառանգականություն, սովորաբար կինը իր շոշ ինքնազննում է կատարում, եւ եթե պատահաբար հայտնաբերվում է, որ ցե կոշտացում, գոյացում, պտուկի ցարտադրություն, մանավանդ արունային, թանձր, հոտով, եւ այս պարագաներում պարտադիր դիմում է մասնագիտացված բուժհիմնարկություն, սոնոգրաֆիկ քննություն անցնելու։ Այդտեղ բժիշկն է որոշում մինչև 40 տարեկան հիվանդին կատարել մամոգրաֆիկ քննություն թե չկատարել։ Սովորաբար 35 տարեկանում ըստ միջազգային պրոտոկոլի կատարում է 1 պրոյեկցիայով 1 նկար կրծքագեղձի հյուսվածքը գնահատելու համար։ 40 տարեկանից սկսված կատարվում է ստանդարտ դեպքերում 2 տարին 1 անգամ մամոգրաֆիկ քննություն, մինչև 50 տարեկան, որից հետո ամեն տարի կատարվում է տարին 1 անգամ մամոգրաֆիկ քննություն, անհրաժեշտ դեպքում լրացում սոնոգրաֆիկ քննությամբ, մինչև 80 տարեկան։ 80 տարեկանից հետո հիվանդը ինքն է որոշում գալ հետազոտության թե չգալ։ Այսինքն Հայ-ամերիկյան առողջության կենտրոնում բոլոր սարքավորումները, բոլոր ամբողջ անձնակազմը կա, ով կկարողանա այդ վաղ շրջանում բացառապես, կամ ես կուզենայի ոչ վաղ շրջանում, այլ կանխարգելել։ Հիմա այդ վաղ շրջանը պարզ է, վաղ ախտորոշումը, որը համարվում է համար առաջին, այսպես ասած, պայքարի առաջին միջոցը։ Ես մի քիչ ուրիշ բան հարցնեմ, ուրիշ ձևով մոտենամ։ Իսկ ինչ անել, դուք կարող եք, դեմ բոլորն էլ կարդում են, գիտեն ինչ բան է քաղցկեղը, բայց ձեր գնահատմամբ ի՞նչ է դա եւ ի՞նչ անել, որպեսի մարդը չընկնի այդ վիճակի մեջ։ Դա քաղցկեղի ժառանգական է, ասում են, եւ ոչ, քաղցկեղի առաջացման պատճառները բազմաթիվ են, դերևս չկան մի հստակ ցանկ, ինչը կարող ենք ասել, այս պատճառները բերում են քաղցկեղի առաջացման, բայց կան որոշակի խնդիրներ, դա առաջինը քրոնիկական հիվանդություններն են, կրծքագեղձի, որոնք կարող են բերել կրծքագեղձում այդ դա ֆիլոիդ ֆոնային հիվանդություններ, ֆիլոիդ ուռուցքները, հսկա գոյացումները, որոնք այո, քրոնիկական բոլբոքային պրոցեսները, կիստաները, որոնք հսկա կիստաներ են, ունեն պատի բոլբոքային պրոցեսներ, պարունակություն, որը ժամանակի ընթացքում կարող է նպաստել կազմափոխությանը, որոշակի ինֆեկցիաների առկայություն, մեծ նպաստող գործոն է համարվում վանաձև կեղձի հիվանդությունները, մանավանդ հիպոթիրեոզը, կարևոր նշանակություն ունի գինեկոլոգիական հիվանդությունների առկայությունը, դա բոլբոքային պրոցեսներ են առաջին տեղում, պոլիկիստոզը, կարևոր նշանակություն են լյարդի հիվանդությունները, որոնք կարող են խախտում առաջացնել հորմոնալ ֆոնի մեջ, այո, եւ եւս նպաստել հիվանդությունների առաջացմանը։ Էնպես որ պրոֆիլակտիկ հետազոտություն ասելով, մենք պետք է հասկանանք ոչ միայն մամոգրաֆիան, այլ վանաձև կեղձի սոնոգրաֆիա տարին 1 անգամ, որովայնի խորոչի եւ փոքր կոնքի հետազոտություններ, գինեկոլոգի կոնսուլտացիա պարտադիր, պապ տեստի հանձնում, այո, համալիր, իհարկե, համալիր հետազոտություններ, եւ երբ որ հայտնաբերվում որոշակի, այսօր մեծ պակաս խնդիր չէ արգանդի վզիկի քաղցկեղի խնդիրը, եւ վանաձև կեղծը քաղցկեղները բավականին երիտասարդացել են, եւ մեր կենտրոնում մենք կրծքագեղձը հետազոտելու զուգահեռ կատարում ենք անվճար սոնոգրաֆիա վանաձև կեղծի, եւ երթե տեսնում ենք, որ հիվանդը ունի խնդիր եւ պետք է արդեն
պատասխան ձևակերպել եւ հիվանդին լուրջ հետազոտել, ապա իրեն խնդրում ենք, որպեսզի ինքը գրանցվի եւ հետազոտվի արդեն պլանային կարգով, օրինական կարգով անցնի հետազոտություն եւ տրվի եզրակացություն, որտեղ ինքը ունի խնդիր։ Սա ես կարող եմ ասել հայրենանվեր աշխատանք է, քանզի այո, ես կրկնում եմ, կրծքագեղձի հետազոտության զուգահեռ նաեւ տնօրենի հանձնարարությամբ կատարվում է պրոֆիլակտիկ անվճար զուտ սոնոգրաֆիա։ Նայում ենք, տեսնենք, արդյոք խնդիր ունի, եթե ունի խնդիր, ապա խնդրում ենք, որ հայտնում ենք իրեն, որ ինքը ունի խնդիր, եւ խնդրում ենք, որ ինքը իմանա եւ հետազոտվի պլանային կարգով։ Էնպես որ պետք է պրոֆիլակտիկ հետազոտությունը լինի համալիր, որի մեջ պետք է ընդգրկվի եւ կրծքագեղձը, եւ թոքը, եւ գինեկոլոգիական եւ այլ եւ այլ։ Մարդիկ կան ընդհանրապես առողջ մարդիկ, մարդը վախենում է գնալ բժշկի, ասում է ես կգնամ, հանգիստ ապրում եմ էլ ինձ համար, կգնամ հաստատ մի բան կգտնեն, ու խուսափում է գնալուց, որ այդ բացական ինֆորմացիան չգա։ Եթե կա խնդիր, մենք չենք կարող խուսափել դրանից, եւ այսօր աչք փակելով այդ փոքր խնդրի առաջ, մենք համոզված ենք, որ վաղ ավելի մեծ խնդիր ենք ունենալու։ Այսինքն, գիտեք, ես կրկնում եմ մեկ անգամ եւս, որ ճիշտ է, հետազոտվելը դա նաեւ հոգեբանական որոշակի արգելքի հաղթահարման հետ է կապված, բայց պետք է դա անել, քանզի ցանկացած հետազոտություն, եթե հայտնաբերում է փոքրիկ խնդիր, դա պահանջում է փոքրիկ լուծում և լիարժեք առողջացում, բայց եթե մենք թողնում ենք խնդիրը ավելի խորանա, ապա դա պահանջում է ավելի լայնածավալ գործողություններ և կասկածելի արդյունք, իհարկե։ Չգիտեմ, ճիշտ է ուղղել ձեզ այդ հարցը, թե ոչ, համենայն դեպս հարցնեմ, մարդիկ տարբեր բաներ են ասում, ոնց ինչ պետք է ուտել, որպեսի չզարգանա կամ չառաջանա քաղցկեղ, ասում են ծիրանի կորիզ օրական, չգիտեմ քանի հատ, պոպոկ պետք է ուտես, այս կարելի է ուտել և չլինի քաղցկեղ, ճիշտ է դա, այսինքն սնունդով կարելի է կանխարգելել այդ հիվանդության զարգացումը։ Գիտեք, սնունդի հարցը շատ կարևոր է, և այսօր մեր երկրում ևս կան դիետոլոգներ, որոնք բավականին զարգացած են, և կան հետաքրքիր դիետաներ, այստեղ շատ կարևոր է առողջ սնունդի կիրառումը, ինչ ուտել, բոլոր ուտելիքներն էլ մարդու համար են, և որից է մեկը վնաս չի տալիս, բայց երբ ուտում ենք արհեստական միս, ուտում ենք հորմոնով միս, ուտում ենք տարբեր անտիբիոտիկներ կիրառված թթվասեր, չգիտեմ, հավի միս կամ, իհարկե դրանք են խնդիրը, առողջ սնունդ, ցանկացած առողջ սնունդ բերում է առողջ հասարակության ձևավորման, ցանկացած սինթետիկ ստեղծված արտադրության մեջ տարբեր հորմոնալ կիրառումներ ունեցող սնունդը իհարկե բերում է անառողջ սերունդի զարգացման։ Իսկ դուք ճիշտ եք սնվում, դուք անձամբ։ Հույս ունեմ, այո, հույս ունեմ, որ ճիշտ եմ սնվում, այո, ես առաջին հերթին կարող եմ վստահաբար ասել, որ կյանքիս ընթացքում որևիցե մի անգամ չեմ ծխել, ես չեմ ծխում, և մնացած բոլոր ամեն ինչը օգտագործում եմ խստագույնս չափի մեջ, ես հիվանդագին չէի ասիտը, բայց խստագույնս չափի մեջ, և հույս ունեմ, որ ամեն ինչ նորմալ է։ Բայց դուք անընդհատ աշխատանքի մեջ եք, երբ եք հասցնում, ասենք ցերեկվա ժամը։ Ես կարծում եմ, որ քիչ ուտելը։ Հարավության ուտում եք եւ երեկոյան գնում էլի շատ ուտում եք։ Ես կարծում եմ, որ քիչ ուտելը ավելի օգուտ է, քան շատ ուտելը։ Համենայն դեպս աշխատում եմ չչարաշահել, չգիտեմ ինչքանով է ստացվում։ Գիտենք, որ նաեւ հիվանդության պատճառներից մեկը սթրեսն է, ճիշտ է։ Այո։ Ну да, բարձե բոլորը գիտեն դա։ Շատ ներողություն, որ այս հարցը տալիս եմ։ Դուք անընդհատ այդ ստրեսի մեջ եք, ենթադրում եմ, ես չեմ պատկերացնում հասարակ մարդը, որը մի վիրահատություն անի, իսկ դուք անընդհատ մարդկանց կյանքի, մի խոսքով ստրեսային է ձեր աշխատանքը, ինչպես եք ձեզ անձամբ ստրեսից հանում դուք։ Երբ արդեն ունես աշխատանքի արդյունք, տեսնում ես ամեն հիվանդի վիրահատությունից հետո արդյունքը, բայց չես տեսնում, նա դեռ նարկոզից նոր պետք է արթնանա։ Գիտեք, պետք է վիրաբույժը, բայց դուք ստրեսը ապրել եք։ Վիրաբույժը պետք է վիրահատարանից դուրս գա, իր կատարած վիրահատությունից գոհ, առաջին հերթին ինքդ քո մեջ, դու ինքդ շատ լավ գիտես ինչ վիրահատություն ես կատարել, և դու օգուտ տվեցիր հիվանդին, թե առավել ևս հովնաս չտվեցիր, և կարծում եմ, որ վիրահատության ընթացքում, երբ շատ անգամ հիմնականում դու քեզ մոռանում ես, և դու ամբողջ էությամբ մտնում ես վիրահատական պրոցեսի մեջ, և երբ արդեն
գտնում ես քեզ նորից, արդեն գնահատում ես վիրացյան արդյունքը։ Եվ կարծում եմ ամեն անգամ վիրացյան բարեհաջող ավարտը այն հակաստրեսն է, որ մենք ստանում ենք վիրացյան ժամանակ։ Ես կարծում եմ, ես այդպես եմ հիմնականում անել, եւ իհարկե կարևոր գործոն է համարվում ընտանիքը մարդու, ով իմ ամենա վստահելի եւ ամենահաճելի վայրն է իմ ծանր աշխատանքից հետո։ Բայց ես գիտեմ, որ դուք սպորտով եք զբաղվում, ես սպասում եմ, որ դրա մասին էլ կխոսեք։ Անշուշտ, այո, ես իմ ընտանիքի հետ, իմ տղաների, իմ տիկնոջս հետ հաճախում ենք այդպիսի կենտրոն եւ շատ ժամանակ ենք անցկացնում այն։ Պատմեք այդ մասին։ Շատ կարևոր է։ Տարբեր ձևերով է արվում դա, դա լող է, դա պարապմունքներ են, հատուկ անհատական։ Եվ դա եւս հանում է այդ ստեսային։ Անշուշտ, իհարկե։ Այսինքն մարդկանց դուք այս հարցերը ես տալիս եի, իհարկե ձեզ ձեր անձի հետ կապված հետաքրքիր էր, բայց ինչ խորհուրդ կտաք մարդկանց, ով ստրես է ապրում կամ իր աշխատանքը ստրեսային։ Գիտեք, պետք է առաջին հերթին հասկանալ, ինչի համար է դա, ինչից է ստրեսը գալիս, որովհետև կան ստրես, որը աշխատանքի բնույթից է, կա միջավայրն է ստրես առաջացնում։ Նախ պետք է այդ հարցը ճշտել։ Այսինքն առաջին հերթին ստրեսի օջախը վերացնել։ Այո, իհարկե, ես օրինակ հաճույքով աշխատանքի եմ գնում։ Հաճույքով աշխատանքից տուն եմ գնում։ Իմ ընկերների հետ։ Այո, այո, կարևորը հիմնական բուն գործոնները, որոնք քո կյանքի անբաժան մասնիկներն են, քո համար ստրես չեն առաջացնում։ Մասնագիտական տեսակը վիրաբույժ լինելը, արյան հետ կռվելը, արյան հետ շփվելը, դրանք առօրյա մեր իմ կյանքն է, այսպես ասած, եւ ես կրկնում եմ, ես գտել եմ դրա լուծումը արդյունքի մեջ, իմ աշխատանքի արդյունքի մեջ եմ գտել, եւ նաեւ առողջ ապրելակերպ։ Ես համոզված եմ, որ իմ տղաների համար եւ իմ երեխաների համար ես օրինակ եմ ծառայում, առաջինը չեմ ծխում, չեմ չարաշահում ոչ մի տեսակի, բացառապես ոչ մի տեսակի վնասակար սովորություն չունեմ, եւ զբաղվում եմ առողջ ապրելակերպով, իմ ընտանիքի հետ, սպորտով։ Այսինքն, եթե մարդը ոչ աշխատանքի բնույթով, բայց ստրեսի մեջ է հայտնվել, դա էլ դա մի կողմից, եթե ինքը այդ վիճակում շարունակի մնալ, դա կբերի հաստատ մի որևիցե հիվանդության, եւ ինքը արագ պետք է ազատվի այդ ստրեսից։ Շատ մեծ նշանակություն է տրվում, այո, հենց քաղցկեղի առաջացման մեջ։ Գիտեք, ես չեմ կարող գիտական կապ տեսնել կամ որոցե մի աշխատություն լինի, որով հիմնավորեմ, որ այո, ստրեսը բերեց քաղցկեղի առաջացման, բայց ես ունեմ բազմաթիվ փաստեր, եւ իմ փորձից կարող եմ ասել, որ մարդը նշում է, որ ընտանիքում եղավ հարազատ մարդու կորուստ, երեխայի, ծնողի, եղբոր, քրոջ, եւ ունեցան մի որոշակի դժբախտ դեպ, եւ ինքը 2-3 ամիս հետո շոշափեց կրծքի մեջ գոյացություն։ Ես չեմ կարող ասել, ինչեվ դա ինքը ուներ այդ գոյացությունը, թե չուներ, կամ կար թե չկար այդ գոյացությունը, բայց շատ դեպքերում, այո, հիվանդները փորձում են կապել դա որոշակի դժբախտ դեպքի, որոշակի կորուստի, որոշակի ստրեսի հետ, եւ միգուցե ժամանակի ընթացքում մենք ավելի շատ ուշադրություն դարձնենք այդ հարցին եւ ուսումնասիրություններ անցկացնենք, թե այո, իրակ, այ երբ որ կլինի պրոֆիլակտիկ հետազոտություն, եւ շատ անգամ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը ինչի է բոլոր լավագույն երևույթների հետ մեկտեղ, դրանով էլ առավել, մենք մեզ դիմում է հիվանդ, եւ մենք հանում ենք իր 10 թվականի 2005 թվականի, 2000 թվականի կրծքագեղձի հետազոտության ֆիլմերը, եւ համեմատում ենք, ինչ ունենք 2000 թվականին, ինչ ունենք 2010 թվականին, եւ ինչ ունենք 2015 թվականին կամ 19 թվականին։ Այսինքն, մեր կենտրոնը ունի այդ ֆիլմադարանը, այդ պահեստային ֆոնդը, որտեղ պահում են հիվանդի մասին բոլոր տեղեկությունները, լինի դա մամոգրաֆիկ, լինի սոնոգրաֆիկ։ Իհարկե, եւ դա մեզ հնարավորություն է տալիս ոչ միայն գնահատել քաղցկեղի առաջացման այդ ուղին, այլ ինչ խոսք, մարդը պետք է ունենա նաև ինքնագնահատականի ուժ եւ կարողություն, եւ արդյոք գնահատել, արդյոք մենք նախկինում սխալ չենք գործել, արդյոք չենք բաց թողել մի ախտորոշում, որը այսօր պատճառ է դարձել քաղցկեղի առաջացման։ Այսինքն դուք այդքան նախանձ, բավականին լուրջ, այո, ինչ խոսք, մենք ունենք թիմային շատ լուրջ, շատ հիվանդ եկավ, խնդիրը ուժեցինք, վիրահատեցինք, անեցինք կոմպերային, դա հարցի մյուս, դա հարցի մի կողմն է, հարցի մյուս կողմը, դա շատ լուրջ եւ
քննարկումներ ամեն առավոտ բոլոր հիվանդների հետ կապված, ովքեր ուշադրության կենտրոնում են հայտնվել, ովքեր ունեն քաղցկեղ, նախաքաղցկեղային հիվանդություններ, այդ հավանաբար բարակ ախտորոշում, դա ամբողջ աշխարհում ընդունված ախտորոշում է, եւ ճիշտ է, հիվանդները ամեն մի հիվանդ մի քանի անգամ հարցնում է, թե ինչ է հավանաբար ախտորոշումը, եւ բացատրվում է, ինչի է այդպես, դա հիմնականում բարակ է, բայց կան այս գործոնները, որոնք բնորոշ են նաեւ չարուրակ պրոցեսին եւ տրվում է այս ախտորոշումը բժշկի ուշադրության կենտրոնում գտնվելու համար եւ այդ ներթիմային սուր քննարկումները բերում են նրան որ բժիշկը վեր է լուծում իր նախկին պատասխանը ներկա պատասխանը եւ ինքը տեսնում է թե 15-20 տարվա հեռավորությունից այսօր ինչը կարելի է ավելի վստահաբար ասել քաղցկեղ, ինչին կարելի է վստահաբար ասել բարակ գոյացում կամ նախաքաղցկեղային հիվանդություն։ Այնպես որ դա մի համալիր process է ամբողջը, որը նպաստում է եւ թիմի կատարելագործմանը եւ պրոֆեսիոնալիզմի ամեն ժամյա աճին եւ արդյունքի լավագույն արդյունքի ապահովմանը անշուշտ։ Երկու տեղում էլ, երկու հաստատություններում էլ դուք ղեկավարում եք այդ վիրաբուժական բաժանմունքը։ Մասնագետները տարիքային, որակական, ինչ դրա մասին խոսեք, երիտասարդները գալիս են, թե ինձ թաֆ է։ Շատ կարևոր, շատ մեծագույն արժեք է ներկայացնում մեր համար երիտասարդ սերունդը, դասյարակվող սերունդը, ովքեր զուգահեռաբար ամբողջ բեռը չի դրվում իրենց ուսերին, բայց հիվանդի հետ շփվում են, հետազոտում են, հայտնում են իրենց կարծիքը եւ երկար տարիներ։ Այդ խմբից զտվում են այն բժիշկները, ովքեր գրագետ են, ովքեր ունեն լավագույն արդյունքներ ուսման պրոցեսում եւ շատ կարեւոր է հիվանդի հետ աշխատանքի փորձն ու հաջողված լինելը։ Գիտեք, բժիշկը կարող է լինել գրագետ, բայց իրեն չհաջողվի հիվանդի հետ աշխատել եւ գտնել այն եզրը, որ ամեն անգամ հիվանդի հետ շփվելուս ես իմ մոտեցումը այնպեսին է, որ ինչպես կցանկանայի ինձ վերաբերվեն, եթե ես հիվանդ լինեի, եթե իմ մայրը լիներ նստած իմ դիմացի, բայց դա բավականին բարդ է, գիտեք, ես համար այլ տարբերակ գոյություն չունի։ Մի վիրաբույժ ինձ մեկ անգամ ինձ հետ կիսվում էր, ասեց, գիտես, այսօր այնքան հաջող օր էր ինձ համար, վիրահատվողը ոչ մի լեզու չէր հասկանում ինձ հետ միասին եւ իրա բարեկամները էլի ոչ մի լեզու չգիտեին, ես հանգիստ գլուխս կախ իմ գործս արեցի, այսինքն պաշտպանել է ձեզ պետք հիվանդից, բարեկամի հետ խոսելուց, թե հակառակը, դուք ասում եք, որ չէ, պետք է զրուցել։ Եթե ի սկզբանե դուք մոտենում եք անկեղծ, եթե դուք ճիշտ եք ախտորոշում եւ ճիշտ ցուցումը եք գնում բուժման տակտիկայի ընտրությանը, ես կարծում եմ, որ դուք դառնում եք մի միավոր հիվանդի հետ եւ իր ընտանիքի հետ, եւ որից է մեկի ձեզ պաշտպանելու, ոչ միայն կարիք չկա, այլ բացառապես դրա խնդիրը չի առաջանում։ Այսինքն մեծամտորեն կողքի կանգնել, ասել ես գիտեմ ինչ պետք է անել։ Ոչ, ոչ, ամեն հիվանդին կրկնում եմ, ես իմ մոտեցումն ու իմ սկզբունքներն են, որ ամեն մի հիվանդ նախ պետք է բացառապես մաքսիմալ ինֆորմացված լինի իր հիվանդության մասին, բուժման հնարավոր տարբերակների մասին եւ արդյունքի մասին, ինչ ենք ակնկալում մենք։ Եվ ամեն մի հիվանդի հետ ես իմ պարտքն եմ համարում շփվել եւ ունենալ բոլոր պատասխանը, պատրաստակամություն հայտնել, պատասխանել իր բոլոր իր մոտ առաջացած բոլոր հարցերին։ Այսինքն ձեզ մոտ գալիս են, դե այս հիվանդությունը այնպեսին է, որ մարդիկ հուսահատվում են, շատ վախով են գալիս, գալիս են հուսահատված մարդիկ, նրանց ուժ ու հույս տալը եւս ձեր գործն է, թե դուք ձեր վիրահատությունը պետք է անեք։ Իհարկե, իհարկե իմ գործն է նաեւ, բայց դա պետք է լինի իրականության սահմաններում։ Ես ունեմ շատ լավ ընկերներ, ուսուցքաբաններ, ովքեր եւս զբաղվում են այս հիվանդության բուժմամբ, եւ իրենց հետ էլ ես կարող ասել, որ մենք թիմ ենք, դա տարբեր մեր երկրի տարբեր մասնագետներն են, ես մենակ չեմ այս երկրում, եւ ես շատ անգամ հաստատում եմ նրանց ճիշտ մոտեցումը, որովհետեւ բժիշկ հիվանդը հարցնում են, թե ինձ բժիշկ այս ինչ մարդն է եւ ինքը ունի այս կարծիքը, ինքից առաջարկում է սա, նա, եւ այո, եթե դա ճիշտ է, ես հիվանդին ասում եմ, որ հանգիստ գնացեք եւ արեք ինչ որ բժիշկը ձեզ ասում է։ Ես, բայց որից է մի անգամ դա չի կարող բխել բժշկի շահերից կամ իմ շահերից։ Դա միայն պետք է
բխի հիվանդի շահերից, եւ եթե կա այլ լուծում կամ եթե դա ճիշտ տարբերակը չի, ապա ես ասում եմ միայն ճիշտ տարբերակ։ Կա ինչ որ հնարավորություն կամ այդպիսի գործելավոճ ունեք թե ոչ, եթե մարդը ապրում է Միացյալ Նահանգներում կամ մեզ նայում են մեր հայրենակիցները ամբողջ աշխարհի տարբեր երկրներից, նրանք իրենց դիագնոզը, այսպես փաստաթղթերը ուղարկեն ձեզ, ո՞նց է արվում, ո՞նց են ձեզ հետ կապվում, ո՞նց կարելի է կապվել ձեզ հետ։ Մենք հիմնական իմ հիվանդները շատ լավ գիտեն դա։ Մենք ունենք Viber, WhatsApp, որի միջոցով կատարվում է, եւ email, որի միջոցով կատարվում է այդ բոլորը։ Մի՛ դուք հեռախոս բարձրացնեք, որտեղ ես գիտեմ, որ մեր հեռուստատիտողները հաստատ։ Դա ինքս ասած իմ հեռախոսի համարը շատ բոլորը գիտեն, եւ մենք խոսում ենք, դուք խոսում եք Հայաստանում բնակվող մասին։ Կարծում եմ նպատակահարմար կլինի, որ դուք հետո հայտնեք կամ չէ, ես չանեմ դա։ Դա դանեջում միայն դա, դա չի լսի։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ դա խոսքով արվում է, ձեզ ուղարկում են շատ շատ եւ փորձատվություն են ստանում ձեզ։ Այո, առանց որից է խնդիր, ես հաճույքով դա կատարում եմ եւ շատ անգամ հույս ունեմ, որ ես օգնում եմ հիվանդներին ճիշտ ուղություն տալով, երբեմն առաջարկում են շտապ վիրահատություն, որը ես այդպես էլ չհասկացա, ինչպես է կատարվում, ինչի շատ շտապ։ Դուք տեսնում եք, որ կրծքագիտեք, հազարից մեկ դեպքում կարող է շատ շտապ վիրահատության կարիք լինել։ Մանավանդ կրծքագեղձի բուժման մեջ չկա շատ շտապ, քաղցկեղի բուժման մեջ չկա առանց լիարժեք հետազոտությունների շտապ վիրահատություն հասկացողություն, ինչքան էլ դա լինի փոքր քաղցկեղ, այսպես ասած 2 մմ, 5 մմ, 10 մմ, առանց հիվանդի կոմպյուտերային կոնտրաստային տոմոգրաֆիայի, առանց ոսկորների հետազոտության, առանց բիոպսիայի հյուսվածքաբանական եւ իմունոհիստոքիմիական քննության, առանց արյան քննությունների, առանց համապատասխան մասնագետների, ճարագայթաբանի, առավել եւս քիմիոթերապևտի կոնսուլտացիայի հիվանդի շտապ ասել վիրահատություն, որովհետեւ դու ունես ուռուցք, դա շատ մեղմ կարող եմ ասել, դա անթույլատրելի է, դա կոպիտ սահմանի խախտում է, որովհետեւ չարորակ ուռուցքը ցանկացած սխալի դեպքում մեզ չի ներում եւ պատժվում է հիվանդը, տուժում է հիվանդը։ Ոստի բժիշկը պարտավոր է, ուռուցքաբանը պարտավոր է ի սկզբանե ստեղծել այն մաքուր հարթակը, երբ բոլոր հետազոտության մեթոդները ամբողջ աշխարհում ընդունված կատարվում է հիվանդի հետ, անցկացվում է հիվանդի ենթարկվում այդ հետազոտություններին, ստանում ենք բոլոր լիարժեք արդյունքները, եւ եթե թույլատրելի է վիրահատել, ապա նոր բժիշկը իրավունք ունի թումոր բորդի որոշմամբ կատարել կամ վիրահատություն, կամ բուժման այս տեսակը, որովհետեւ ցանկացած փոքր ուռուցք, լինի դա ընդհուպ մինչեւ 0.1 մմ, այսինքն մմ-ի 1/10 չափ ուռուցքը, ի վիճակի է տալ մետաստազներ։ Այսինքն ասել, թե ուռուցքը փոքր է եւ չկա մետաստազ, դա բժշկություն չէ, դա գուշակություն է, դա հեկիմություն է ուղղակի։ Ուստի անթույլատրելի է ուռուցքով հիվանդին կամ առանց մամոգրաֆիայի կատարել բիոպսիա, կամ շոշափելով կատարել բիոպսիա, կամ չկատարել բիոպսիա, որովհետև ուռուցքը փոքր է, կամ չհետազոտել առավել եւս ոսկորները, կոմպյուտերային տոմոգրաֆիայի չընթարկել եւ ասել՝ եկեք շտապ վիրահատվեք, որովհետեւ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Դա բժշկություն չէ, դա հեկիմություն է եւ վերջ։ Հարազատների դերը ո՞նց եք տեսնում, ինչ պետք է անեն հարազատները։ Հարազատները հիվանդը հուսահատվել է, հիվանդը ուժ չունի, հիվանդը չի ուզում գնա բժշկ։ Հարազատները շատ ակտիվ ձևով մասնակցում են քննարկումներին, բոլորը իրենց հարցերը ուղղում են եւ բժիշկան անմիջապես տարբերակում է կրթվածության աշճանը, եւ դա արվում է ոչ թե ինձ համար, այլ արվում է հիվանդին օգնելու համար, որովհետեւ կարող են մարդիկ լինել, ասենք, չկրթված, ես չեմ ասում դա կապ ունի մարդու լավ կամ վատ լինելու հետ, բացառապես ճիշտ հասկացեք, զուտ հիվանդի շահերից բխելու առումով, եւ թերի բացատրելը, քիչ խոսելը կամ շտապողականությունը կարող է հիվանդի մոտ առաջացնել չհիմնավորված կասկած եւ փաստորեն մեզ զրկի հիվանդին բուժելու հնարավորությունից։ Ուստի բժիշկը պետք է շատ երկար մանրամասն բացատրի եւ ամեն մի հարազատի առաջադրած հարցին, որպեսզի բոլորը հասկանան, որ միևնույն է թիմային քննարկում ընտանիքում էլ է գնալու եւ ուռուցքի բուժումը, մանավանդ երբ որ հիվանդին առաջարկում ես բիոպսիա, դա հաճելի process չէ եւ հիվանդը պետք է վստահի քեզ։ Ուռուցքը հայտնաբերված, չարորակ ուռուցք, որը հնչեղ է, ծակում է ականջը, եւ դու հիվանդին ասում ես, որ պետք է սկսել բիոպսիայից։ Հիմա արդեն ավելի հեշտ է, ավելի լավ է ընթանում, այսպես ասած, առանց փշերի, եւ արդյունքը իհարկե շատ լավն է։ Մենք օրվա մեջ կատարում ենք 5, 10,
7, 15 բիոպսիա մինչև, դժվար, հեշտ հարդ չի, երբ հիվանդը գալիս է պրոֆիլակտիկ հետազոտության, հայտնաբերվում է քաղցկեղ, և ինքը միանգամից բժշկին տեսնելով վստահում է և ասում է, այո, համաձայն եմ ինձ կատարեք բիոպսիա։ Վերջվերջո դա այսպես, ինչպես դուք ասեցիք, ժողովրդի մեջ ընդունված է, դա ուռուցքի ձեռք տալու պրոցես է, և պետք է հիվանդին ճիշտ բացատրել եղելությունը, սպասվելիքը, հնարավոր բարդությունը, ինչ ենք ակնկալում այդ բիոպսիայով, որի արդյունքում էլ մենք կարողանում ենք այդ առաջին կարևոր բարիերը հաղթահարել, և քո կոնտակտը, առաջին շփումը հիվանդի հետ, թե դու իրեն ցավացնում ես, թե չես ցավացնում, քո ասած գործողությունը ինչպես կատարվեց, դու արեցիր եղար քո խոսքի տերը, թե չէ, և դա շատ կարևոր է հետագա քո և հիվանդի կոնտակտի ու հարաբերության մեջ բուժման առումով։ Ուստի շատ կարևոր դեր ունի ընտանիքը, բայց այստեղ կարևոր է նաև բժշկի ընտանիքի հանդեպ ունեցած նախարգանքը և նրանց առաջադրած հարցերին համբերատար և գրագետ և մատչելի ձևով պատասխանելը։ Նույնքան բարդ գործ է, դա քան ձեր վիրատություն ավելի հեշտ է կանգնել։ Վիրատությունը ամենասպասված և ամենավիրատարանը իմ ամենասիրած տեղն է, որովհետև դու այո, եւ վերջերջո քո աշխատանքի ապաշխարանքն է լինում դա, և կատարում ես քո գործողությունը, այլ վերջնական արդյունքը, այսպես ասած, պետք է տեսնես վիրահատությունից հետո, դա ամփոփումն է քո կատարած աշխատանքի, բայց դու վիրահատարան պետք է գնաս արդեն հիվանդությանը հաղթած, որովհետև դու երբ դուրս ես գալիս, խոստացել ես, չէ, հարազատներին, հիվանդին ինչ պետք է արվի, դու պետք է դուրս գաս և ասես, որ արվեց են ինչ-որ ակնկալվում է, ինչ-որ ձեր հոգեբանական պատրաստվածություն։ Այդ դրա համար եմ ասում, որ վիրահատությունը, այդ վիրահատության ստրեսային պահը չեզոքացվում է արված աշխատանքի արդյունքի գնահատականով։ Երկար կարելի էր, դուք այնտեղ այնքան հետաքրքիր բաներ ասացիք, ասացիք, որ Արյան հետ եք աշխատում, ասացիք, որ հիվանդությունը հաղթած պետք է մտնի, դա շատ հետաքրքիր ոլորտներ են, բայց մեր ժամանակը չի ներում, մենք հիմա մեկ եւս գովազդային դաթարկը հայտարարենք եւ հետո ստիպված ենք ամփոփելու, բայց ես կտամ մեկ երկու երկուսի հարց։ Գովազդե, եթերում մնացեք մեզ հետ։ Մեզ մնացել է մի քանի վարկյան, մենք խոսում ենք ուռուցքաբան Վիրաբույժ Արմեն Քոչարյանի հետ։ Ուր ենք հասել, վերջին ամփոփիչ հարցն է, ուր ենք հասել այս հիվանդությունը քաղցկեղը հաղթելու ուղղությամբ։ Ուրեմն, քրծքագեղձի քաղցկեղի բուժման առումով Հայ-Ամերիկյան կենտրոնում մենք ունենք բոլոր հնարավորությունները, և քաղցկեղի բուժում, ախտորոշումը, նախ ասեմ, որ ասեցի ձեզ, որ ախտորոշման պրոցեսին մասնակցում է հզորագույն թիմ, մի խումբ, ով ուղղակի հնարավորություն չունի սխալվելու մասնագիտական առումով, և ինչի չէ, նաև դրան նպաստում են մեր ունեցած բավականին ժամանակակից սարքավորումները, բայց իհարկե շատ կարևոր է մասնագետի, բժշկի և կրթվածության և մասնագիտական և մարդկային որակները, ինչը կարծում եմ Հայ-Ամերիկյան կենտրոնը պակասը չունի, ու ախտորոշումը հաստատելուց հետո, այ հենց երբ որ դրվում է ախտորոշում, պետք է հյուսվածքաբանական հաստատում, և կատարվում է բիոպսիան, այսինքն վերցրում են նյութը, որից հետո կատարվում է հյուսվածքաբանական վերլուծություն, երբ կատարվում է ախտորոշում, որոշվում է բուժման ձևը, ընդունենք թե հիվանդի մոտ այնպիսի փուլ է, որ բոլորի կոնսուլտացիայից հետո քիմիոթերապևտի ճարագայթաբանական պետք է հիվանդին վիրահատել, այսօր ձեր հարցին ուղիղ պատասխանը հասել ենք նրան, որ հնարավորություն ունենք, եթե նույնիսկ դրա կարիքը կա կրծքագեղձը հեռացնելու, ապա զուգահեռ կատարել միանգամից կրծքագեղձի վերականգնում, դա կարող է լինել երկու եղանակով, մեկը եթե հիվանդությունը այնպիսին է, որ հետագայում չի պահանջում ճարագայթային բուժում, իսկ դա լինում է այն դեպքում, երբ հիմնականում ամբողջ կրծքագեղձը հեռացվում է և թևատակում չկան մետաստատիկ ախտահարված լիմֆատիկ հանգույցներ, ապա կատարվում է մաշկպտուկ պահպանող վիրահատություն, հեռացվում է հիվանդ կրծքագեղձը քաղցկեղի հետ միասին, և իր տեղում դրվում է իմպլանտ, դա կարող է լինել ժամանակավոր, կարող է լինել վերջնական, այսինքն կինը վիրահատվում է և զարթնում է միանգամից վիրահատությունից, ու ինքը իր կուրսքը տեղում է, այնպես ինչպես կար, ավելին դեռ ինքը կարող է, այսպես ասած, պատվիրել ավելի մեծ, փոքր, ցածր և այլ այլ տարբեր տեսակի, տարբեր դիրքի, տարբեր ձևի կրծքագեղձ, և դա ևս ապահովի, որտեղ մենք ունենք նաև մեր թիմի մեջ հզոր պլաստիկ վիրաբույժ, ով միշտ մասնակցում է մեր քաղցկեղի բուժման վիրահատությունների պրոցեսներին և ունի իր ուրույն տեղը այդ թիմի մեջ։
Այսինքն, բացի դրանից կարող է լինել, եթե նախկինում ինչ-ինչ պատճառով եղել է այնպես, որ կրծքագեղձը հեռացվել է արդեն, ապա բուժման համալիր կուրսը ավարտելուց հետո, երբ անցնում է որոշակի ժամանակում 1 տարի, եւ կրկնակի անգամ հիվանդը ենթարկվում է հետազոտության եւ ճունենք խնդիրներ, հիվանդության կրկնություն եւ այլն, ապա տարբեր եղանակներով մեր կլինիկայում ընդունվածը ես հիմնականում կատարում եմ մեջքի լայնագույն մկանի մաշկամկանային լաթով կրծքագեղձի վերականգնում հերացված երկու կլինիկայում, բայց հիմնականում այո, Հայ-ամերիկանավարության կենտրոնում արդեն այս տարի կատարվեց 16-17-րդ վիրահատությունները, իսկ մաշկպտուկ պահպանողական դավականին շատ արդեն մոտենում ենք 150-ին, և սա ևս մեծ հնարավորություն է կրծքագեղձի քաղցկեղի համալիր բուժման մեջ, նաև կրծքագեղձի վերականգնումը։ Իսկ ինչ վերաբերում է քաղցկեղի բուժման, ապա թիմը հզորագույնն է և մենք գրանցում ենք բավականին մեծ հաջողություններ։ Վստահաբար կարող ենք ասել, որ ամբողջ համաշխարհային մակարդակով և եվրոպական և ամերիկյան ստանդարտներով մենք ունենք բուժման մշակված սխեմաներ, ինչի արդյունքը կարծում եմ ինձ լսող և հետագայում նաև շփվող կամ մեր հետ ճանապարհ անցած մեր բոլոր հիվանդները կհաստատեն հանգիստ ձևով։ Դուք ընդհանուր վիրաբուժության, գիտեմ, ֆակուլտետում եք և այդպիսի ուսում եք ստացել, ինչու՞ նեղ մասնագիտացում ընտրեցիք կրծքային, կրծքի ուղղությունները։ Ես կարող եմ ասել, որ ցանկացած վիրաբուժի համար, լինի դա սրտային վիրաբուժ, թե ինչ տեսակի, ինչ մասնագետ, դա մեծ առավելություն է լինել ընդհանուր վիրաբուժ, որովհետև ստամոքսային համակարգի, որովայնի խորոչի, ճողվածքների, լյարդի վիրաբուժը, վիրաբուժի համար կատարել կրծքագեղձի կամ կրծքավանդակի կամ թոքի վիրահատություն, դա 1000 անգամ ավելի հեշտ պրոցեդուրա է, և վիրաբուժը ավելի վստահաբար ու ավելի պատրաստված ձևով է հարցին մոտիկանում, և ոչ թե դա ինձ համար նեղ մասնագիտություն է, այլ երբ որ կար դրա պահանջը և հնարավորություն եղավ տարբեր վերապատրաստումներ անցնել և հասկացանք, որ արդյունքները լավն են, ստացվեց այնպես, որ այսօր իմ ամենաշատ վիրահատվող հիվանդները կրծքագեղձի հետ կապված խնդիրներով հիվանդներն են, և փառք Աստծո արդյունքները շատ լավն են։ Ձեր առաջին վիրահատությունը դուք վախենում եք, ով է ձեր ուսուցիչ, ում կողքնեք սովորել։ Ես ամբողջ իմ կյանքի ընթացքում բավականին առաջին կուրսից իմ մկրտությունը բժշկական ստացել եմ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում, և իմ ամբողջ կյանքով պարտական եմ իմ ուսուցչին ու ինձ համար ծնողի նման թանկ ու հարազատ մարդու, Համրետ Սերգեյի Թամազյանին, պրոֆեսոր Թամազյանին, ով իմ ամբողջ բժշկական մասնագիտական քայլերի ընթացքում առաջին իսկ քայլից եղել է իմ թիկունքին, իմ կողքին, ու ես տեսել եմ իր ձեռքի աշխատանքը, իր մտքի աշխատանքը, շնորհակալ եմ ես Համրետ Սերգեյիչին շատ-շատ, և ինձ համար շատ մեծ հնարավորություն բացեց, ընձեռնեց Տիկին Խաչանուշ Հակոբյանը, ով հրավիրելով ինձ Հայ-ամերիկանավարության կենտրոն և նշանակելով բաժանմունքի ղեկավար, տվեց հնարավորություն և շփվել հիվանդների հետ, և տարբեր երկրներում մասնագիտանալ, ինչի արդյունքում կարծում եմ ես կարողանում եմ մի փոքր ծառայել իմ ժողովրդին։ Ամփոփելով, կարող ենք ասել, որ Հայաստանում քաղցկեղի դեմ պայքարը արդյունավետ է, թե դեռ չեն կարող ասել։ Վստահաբար կարող ենք ասել, որ մենք արդեն գրանցում ենք շատ լուրջ հաջողություններ, ես պետք է և կրկնեմ, և ասեմ, և խնդրեմ ու պահանջեմ, որ քաղցկեղի բուժման կարևորագույն հաջողությունը գրանցվում է պրոֆիլաքսիկ հետազոտություններով, և ժողովուրդը, հասարակությունը, բնակչությունը ինքը պետք է գիտակցի, որ ինքը պետք է տարվա մեջ 1 անգամ, 1 օր, 1 ժամ կամ 2 ժամ տրամադրի իր առողջությունը, առողջության մասին ինֆորմացիա ունենալու ու գնահատական տալու համար պետք է հայցելի իր տարածքի բժշկական կենտրոն, պոլիկլինիկա, որից է կոնկրետ խնդրով գնա հստակ ավելի մասնագիտացված բուժի հիմնարկություն, և դա շատ մեծ ընդհուպ մինչև շատ մեծ խնդրից, անլուծելի խնդրից կարող է փրկել և հիվանդին, և ընտանիքին, և ինչի՞ չէ նաև հասարակությանը։ Շնորհակալություն, որ ձեր թանկագին ժամանակը տրամադրեցիք մեզ, եղեք առողջ, դուք ևս եղեք առողջ, դուք շատ պետք եք մարդկանց։
Շատ շնորհակալ եմ ես, շատ հաճելի էր ինձ համար զրույցը, հույս ունեմ, որ մենք օգտակար եղանք մեր խորհուրդներով, և մեր հաղորդումը դիտելով, մեր զրույցը դիտելով, համոզված եմ շատ մարդիկ որոշեցին, որ իրենք հետ կգնան հետազոտվելու, և աստված մի արարեց, եթե կա փոքրիկ խնդիր, ապա դա կհայտնաբերվի, և իրենք կմնան առողջ։ Այո, իհարկե, չկա անլուծելի խնդիր երբեք։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեզ, լինենք առողջ, ամեն ինչ լավ է լինելու, ձեզ հետ Ռաքելյանը, բարին եմ ձեզ։